Իմ կուսակցությունը աջակցում է այն բարեփոխումների տարբերակին, որը կա։ Բաց թողումներից ու թերություններից Սիմի կարծիքը չի փոխվում, ոչ մի քննադատություն։ Սահմանադրության նախագծի վերաբերյալ առաջարկներ ունեն քշարադրեն կուսակցության ներկայացուցիչների խորհուրդը կքննարկի։ Դա քարացած մի երևույթ չէ, այլ ընդհակառակը առաջարկություններ ներկայացնելու վերաբերյալ ցանկացած նախաձեռնություն ողջունվում է։ Հայկ Բաբուխանյանը շահարկում է համարում այն պնդումը, թե նախագիծը վերարտադրվելու հնարավորություն է տալիս։ Փաստաթղթի հրապարակման պահից մինչև հիմա պատգամավորը կառուցողական քննադատություն չի լսել։ Հիմնականում դա, այսպես ասած, անձնավորված, չգիտեմ, անգամ վիրավորանքների ինչ-որ մակարդակի հասցվող քննադատությունն էլ չէ, այլ ինչ-որ փնփնթոց է։ Պարուհի Հայրիկյանը իր տեսակետն արտահայտելու եկավ թղթերի տրցակով ու գրքերով։ Դրանցից ոչ մեկի մեջ հրապարակված փաստաթղթի մասին խոսք չկա։ Նախ նշեց, որ առաջինը ԱԻՄ-ն է սահմանադրությունը փոխելու մասին խոսել, ու առիթն օգտագործելով իրենց գրած հայեցակարգը ներկայացրեց։ Մեր հայեցակարգը տրամադրում է, թույլ է տալիս, եւ եթե մենք հետեւողական լինենք, Հայաստանը կդառնա աշխարհի առաջին բացարձակ ժողովրդավարության երկիրը։ Թեմայից դուրս հարցից Հայրիկյանը վրթովեց, խոսքը վերաբերում էր նրա Facebook-յան գրառմանը։ ԱԻՄ առաջնորդը երկու շաբաթ առաջ էր գրել. Ռուսաստանից ահազանգ է ստացել զգուշ լինել, իր հարցերն ուզում են լուծել։ Ընդամենը ես հրապարակել եմ մի ընկերոջ նախազգուշացում ու վերջ, դրան այլևս չեմ անդրադարձել։ Եթե պարույր Սևակը ժամանակին հրապարակեր իր հանդեպ հնչած սպառնալիքները, ինչպես անում էր Սախարովը, թերևս պարույր Սևակը այսօր մեզ հետ կլիներ։ Ամեն դեպքում Հայրիկյանն այս թեմայով խոսելու ցանկություն չունի, այդ ահազանգից հետո նոր սպառնալիքներ չեն հնչել։ Շաքեղազարյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։